Սա ըստեյության մեր այսօրվա պետականության ամենախոցելի խնդիրներից մեկն է, որովհետև այնպիսի հանցագործություններ, ինչպիսին մարտի 1-ն են, ինչպիսին օրինակ նաև հոկտեմբերի 27-ն է, դրանք միջև այսօր արդար եւ բաց հետաքննության չեն ենթարկվել եւ բնականաբար մեղավորները պատժի չեն ենթարկվել, դրանք ուղղակիորեն կապ ունեն մեր պետականության հիմքերի հետ եւ այստեղ մենք ունենք շատ խորը համակարգային պրոբլեմ, որը նախ վարժ կապված է նրա հետ, որ Հայաստանում մենք կարող ենք միանշանակ արձանագրել լափաստը, որ չկա բավականաչափ արդար եւ թափանցիկ կառավարման ինստիտուտներ, չկան նման իստեր, չկան նման դատարաններ, չկա նման ոստիկանություն, որպեսզի այդ ամբողջը հետաքննության ենթարկվեր արդար կերպով, եւ դա, այսինքն, մենք ունենայինք հստակ պատկերացում, թե ովքեր են կատարել եւ լիներ արդարության հստակ զգացում հասարակության մեջ։ Այսօր մեր երկրում անարդարության զգացման այդ մեծ բաժինը նաև կապված է հենց մարտի 1-ի հանցագործության եւ դրա չբացահայտման հետ։ Եվ ըստ էության հասարակությունն էստեղ ամենաշատը ինչ որ կարող է անել, դա իշխանությունների նկատմամբ յուրաքանչյուր տարվա, յուրաքանչյուր շրջանի իշխանությունների նկատմամբ լինի մաքսիմալ պահանջկոտ, ձևավորի այնպիսի իշխանություն, որը պատասխանատու կլինի հասարակության եւ քաղաքացիների առջեւ, եւ կունենանք արդար դատարաններ, արդար ոստիկանական համակարգ, դատախազություն, որոնք որ ըստ պատշաճի հետաքննության կենթարկեն եւ կպաշտպանեն բոլոր մեղավորներին։ Տարիներն անցնում են, հա, ու խնդիր կա հիշեցնելու, կամս իրողությունը հանակարելու։ Այդ խնդիրը ում պարտականությունով պետք է դասնի իրենը։ Քաղաքական ուժերը, հասարակությունը, մտավորականները, իրավապաշտպանները, բոլորը, որովհետև թե քաղաքական ուժերը իրենց մասով, քաղաքական պատասխանատվության մասով, քաղաքացիական ուժերը քաղաքացիական պայքարի դաշտում, հասարակությունը որպես քաղաքացիները, որպես ակտիվ ինստիտուտի ներկայացուցիչներ, պիտի յուրաքանչյուրը երբեք չմոռանա այս ամենը, քանի դեռ հատկապես քանի դեռ մեղավորները չեն բացահայտվել եւ չեն պատժվել, այսինքն այստեղ մենք ունենք հասարակական մակարդակում տարբեր թիրախներում ավելի ճիշտ աշխատանքի խնդիր, այսինքն քաղաքական ուժերը մշտապես պետք է իրենց ձեռքը պահեն զարկերակի վրա, երբեք չմոռանալով այս ամենը, եւ քաղաքացիական հասարակությունը նաեւ իր կողմից պիտի դա անի, բայց այսօր մենք տեսնում ենք, որ նաեւ այս ամբողջ այս իրողության չբացահայտվելը եւ մեղավորների անպատիժ մնալը նպաստում է հենց հասարակության մեջ ապաթիայի ավելի բարձր մակարդակին, անարդարության զգացումի բարձր մակարդակին, այսինքն մենք ունենք այստեղ ռեալ լուրջ խնդիրներ։